Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Հայոյան կաբագուր դաշտար, բան ծեներ, ծալմացակ դրի։ Նոր են եգի, ով են իրանք, ինչ են։ Խմել կարյաչկայով տարապիկը էդ աղջիկը, որն ունի երեկադման գահասակ երեխա, նարկոտ ինսպանսերը կրանցված է աղբոր հետ։ Աննտատ նույն վիճաբանությունը, Հայոյան կռիվ։ Տեսանք Հայոյան մեջ կորած է միջանցքը։ Դուռը բացեց, խմած, ունձը անպատվեց։ Ընի կալանավորված 5 տարի այդ կողքի բնագիտը։ Իրանք են ճարտը մտել տունս, սաղվեշես հանել են դուրս, ուշարդ առ, գնա քեզի համար տունը։ Երեքը երկուսի դեմ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։